Մեծ պահքի 4-րդ Կիրակի նախորդող շաբաթ օրը հայ առաքելական եկեղեցին տոնում է Հովանես Երուսաղեմացու, Հովան Օձնեցու, Գրիգոր Տաթևացի եւ Հովանես Որոտնեցի վարդապետների հիշատակի օրը։ Ամեն տարի այդ օրը չնայած պահոց շրջանին բաց վարակույրով պատարակ է մատուցվում հայոց բոլոր եկեղեցիներում եւ բազում ուխտավորներ իրենց հոգեվոր առաջնորդների հետ այցելում են Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Այս տարի նաև Տաուշի թեմի առաջնորդ Ագրատ եպիսկոպոս Գալստանյանը Տաուշի թեմի հոգևոր դասի գլխավորությամբ, նաև հայր Մինասը եւ տասնյակ քահանահայրեր իրենց համայնքներով ուխտի են եկել Օձուն եւ մասնակցում են Օձնեցու տոնին նվիրված այսօրվա պատարագին։ Պատարագիչներ Դիլիջան քաղաքի հոգևոր հովիվ Տերշավարժ Կահանա Սիմոնյանը։ Տավուշից Օձուն էին եկել նաև Կիրակնորյա դպրոցի սաներ եւ մեծ թվով ուխտավորներ։ Այս տարի Տավուշի թեմի հոգևոր դասը համատեղ աղոթքի հստակ ժամանակացույց է սահմանել Մեծի պահոց շրջանում։ Ըստ այդ ժամանակացույցի քահանաները թեմի տարբեր համայնքների եկեղեցիներում ուխտավորաբար մասնակցում են խոկման, խաղաղական եւ արևագալի ժամերգությունների։ Ով անարատ քայլում է արդարության ճանապարհներով, երանության արժանի որդիներ կթողնի թող այս քառասնորյա մեր հիշեցման ընթացքը արժևորված լինի մեզ համար, իր քարոզում ասում էր Բագրատ Սրբազանը։ Օձուն այցելած մարդիկ հոգու խորքում արձագանքում են այդ մաղթանքին և փորձում աղոթակից լինել հոգևոր հայրերին։ Եկել ենք ուխտներս կատարելու, ամեն մեկն իր սրտում մի փափակ ունենալով, խնդրելու Սուրբի բարեխոսությունը մեզ համար։ Եվ կարևոր է հույսով, հավատով, որ ուխներս պիտի կատարածվի։ Երբ դնում ես ինչ-որ նպատակ, գնում ես ուխտագնացության ու մտածում ես, որ այդ նպատակը կիրականանա, անկախ քեզնից հոգևոր հանգստություն ես ստանում։ Մենք այսօր գալիս ենք Գոշաբանկի, Հաղարծինի, Մակարավանկի, Վարագավանկի, Հովանին լիուլի վայելող եւ մեր մեծ Սուրբի Հովան Օձնեցու երանելի ժառանգորդների, մեր մյուս հայրերի, Մխիթար Գոշի, Խաչատուր Տարունացու, Վանական Վարդապետի եւ բոլոր այն հայրերի, ովքեր այս մեր կյանքի ուղին գծեցին, լինելով անարատ եւ քայլելով արդարության ճանապարհներով։ Այսօր մեր կենթանի ներկայությամբ, ֆիզիկական ներկայությամբ մեր հայրերի միասին լինելու այդ մեծ խորհուրդն ենք մենք իրականացնում այստեղ։ Մենք այդ բոլորը հավաքած որպես մեր սրտերի գեղեցիկ ծաղկեպունջ այսօր եկել ենք Սուրբ Հովան Օձնեցի հայրապետի ոտքը։ Պատարագից հետո ուխտավորները այցելել են Հորոմայրի Սուրբ Նշանվանական համալիր եւ Օձնեցու դամբարան, որտեղ նույնպես կատարվել է հատուկ պաշտոն։ Լիանա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք,